Բարև սիրելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք մեր աշխատանքը արդեն այսօր հունիսի 5-ն է, սկսենք Հայաստանի վերաբերող լուրերից եւ հետո անցնենք միջազգային կարևոր իրադարձությունների քննարկմանը եւ ամենասկզբից կարևոր է նշել, որ երեք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարություն է տարածել Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի օգնականը, էներգետիկայի եւ հանքային պաշարների նախարարը քննարկել են հայ-ամերիկյան համագործակցությունը ատոմային էներգետիկայի եւ հանքարդյունաբերության ոլորտում։ Ինչ հաղորդագրություն է սա։ Գիտենք, որ 2 օր առաջ շատ կարևոր տնաժոր էր բացվել Մեծամորի ԱԵԿ-ում, որը որ միանգամից բավականին լուրջ ձևով բարձրացնում է ատոմակայանի անվտանգությունը, դա կառուցվել է այդ տնաժորը ամերիկյան նորագույն տեխնոլոգիաներով եւ ահա այս հանդիպումն էլ հաստատ միանշանակ դրա շարունակությունն է եւ ես ուղղակի այս հաղորդագրությունից հասկանում եմ եւ հույս եմ ստանում նրա մասով, որ Հայաստանը իրոք որոշում է կայացնելու, որ այդ մոդուլային ատոմակայանները կառուցելու են Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ արևմտյան դաշնակիցների օգնությամբ այդ ամենը տեղի ունենա։ Հիմնականում Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին է խոսքը։ Դրանից բացի շատ կարևոր է, որ այս հաղորդագրության մեջ, կարճ հաղորդագրության մեջ խոսք կա հանքարդյունաբերության ոլորտում համագործակցության մասին։ Մենք հասկանում ենք, թե այստեղ եւս ինչի մասին է խոսքը եւ մենք վաղուց խոսում ենք այն մասին, որ ճիշտ կլինի Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ համագործակցել այս ոլորտում, քանի որ այս հարցի շուրջ իրոք կարող ենք խորացնել մեր համագործակցությունը։ Գիտենք, որ Հայաստանում եւս կան կարևոր միներալներ, հազվագյուտ մետաղներ, ամուլ սարը նաեւ, որը որ պետք է շահագործվի, չնայած որ դրա դեմ շատ-շատերն են դուրս գալիս, բայց դա միանգամայն ավելացնելու է Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայությունը Հայաստանում։ Այս առումով այս փոքրիկ կարճ հաղորդագրությունը չափազանց կարևոր է։ Փորձում ենք շատ արագ ամեն հարցի անդրադառնալ, նաև կարևոր հաղորդագրություն կա, որ Հայաստանի Հանրապետության դեսպան Ամերիկայի Միացյալ Նահանգներում Լիլիթ Մակունցը հանդիպել է կոնգրեսական Բերն Բրունկենի հետ, հանրապետական կոնգրեսական է Ֆլորիդայից, եւ ընդհանուր առմամբ այս հաղորդագրությունից տեսնում ենք, որ փորձելու են խորացնել Հայաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների օրենսդիրների միջև կապը։ Դա եւս չափազանց կարևոր է։ Մնացածը, ինչ Հայաստանին վերաբերվում է, կարելի ասել Նիկոլ Փաշինյանի նոր գրառումներն է ամենայն հայոց կաթողիկոսի մասով, թե ինչպիսի կաթողիկոս է ինքը պատկերացնում, ինչպիսին պետք է լինի ամենայն հայոց կաթողիկոսը եւ կրկին իր այդ հարցն է ակտուալացնում, որ այսինքն փորձում է, որ այդ հարցը ակտուալությունը չկորցնի, որը որ վերջին օրերին բուրըն քննարկման թեմա է դարձել եւ ոստիկանություն է սպասում ամենայն հայոց կաթողիկոսից եւ տարբեր սրբազաններից, ինչը չեմ կարծում, որ տեղի ունենա, չնայած որ իրենց հարցազրույցների մեջ այդ սրբազանները երբեմն այնպիսի հայտարարություններ են անում, որ իրենց բացահայտում են, քանի որ ընդհանրապես չունեն որևիցե քաղաքական փորձ, սկսում են խոսել, շատ խոսել եւ այդ խոսելու ընթացքում այնպիսի բաներ են բացահայտում, որ մարդիկ ուղղակի զարմանում են, թե ինչպես կարող էր այս կամ այն սրբազանը այդպիսի հայտարարություններով ինքն իրեն մերկացնել, կոպիտ ասած։ Քանի որ այս հարցը բավականին լուրջ հնչողությունն է հանրային, ես եւս փորձում եմ անդրադառնալ, բայց հասկանում եմ, որ ահա այսպիսի հայտարարություններով, գրառումներով ամենայն հավանականությամբ մեկ անգամ չէ, որ ես կարծիք եմ հայտնել, չեմ կարծում, որ այդ հարցը լուծում ստանա։ Շատ ավելի լուրջ քայլերի է պետք դիմել, որպեսզի այս հարցի լուծումը մենք ունենանք եւ կարողանանք վերականգնել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հեղինակությունը։ Հաջորդը, որը որ արժանի է ուշադրության, դա այն է, որ երեք Ադրբեջանի նախագահի եւ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանի միջև հեռախոսազրույց է տեղի ունեցել եւ ամենակարևորը հետաքրքիրը այս հաղորդագրությունից այն է, որ այդ հաղորդագրության մեջ նշվում է, որ կողմերը համաձայնվել են այն առումով, որ այս պահը շրջադարձային պահ է Ադրբեջանի եւ Իրանի միջև հարաբերությունների համար եւ դրանից բացի
հույս են հայտնել, որ իրենց հարաբերությունները կզարգանան դինամիկ ձևով։ Ինչի մասին է խոսքը։ Ինչ շրջադարձային կետի մասին է խոսքը։ Տեսնում եք, թե ինչ լուրջ ձևով լարվում են հիմա հարաբերությունները, չասենք, լավ ասենք, լարվում է իրավիճակը կրկին Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև։ Մենք տեսանք, թե ինչ հայտարարություններ է հնչեցրել Իրանի հոգևոր առաջնորդը, մենք տեսանք, թե ինչ հայտարարություններ է հնչեցրել Իրանի արտգործնախարարը Դոնալդ Թրամփը, եւ ընդհանուր առմամբ իրավիճակը մեզ հուշում է, որ կարող է ամեն ինչ շատ արագ լարվել, դրանից կարող է օգտվել Իսրայելը, եւ ահա այդ հարցն են ամենայն հավանականությամբ քննարկել Իրանի եւ Ադրբեջանի նախագահները, եւ ամենայն հավանականությամբ Իրանը լուրջ կասկածներ ունի Ադրբեջանի մասով, շատ լուրջ կասկածներ ունի, դրա համար ահա այդպիսի հաղորդագրություն է տարածվում, որ այս հարաբերությունները շրջադարձային կետի վրա են գտնվում։ Այսինքն իրանական կողմը շատ հստակ եւ պարզ ձևով հասկանում է, որ եթե ռազմական գործողություններ տեղի ունենան ընդդեմ Իրանի եւ Իսրայելը հարձակում գործի Իրանի վրա, ապա այդ ամենի մեջ կարող է լուրջ մասնակցություն ունենա նաեւ Ադրբեջանը։ Ես այսպես եմ տեսնում այս հաղորդագրությունը եւ այդ ամենակարևոր խոսքը, որի մեջ բերում ես մի քանի անգամ արդեն արեցի, կոնկրետ ես կարծում եմ, որ դրա վկայությունն է։ Եվ միանշանակ ոչ միայն Ադրբեջանը օգտագործվելու է ընդդեմ Իրանի, այլ Ադրբեջանը այդ ժամանակ փորձելու իրականացնել իր նպատակները, որոնք որ վերաբերվում են Սյունիքով միջանք ստանալու գաղափարին եւ Հայաստանի դեմ ռազմական ագրեսիա իրականացնելուն։ Միանշանակ երկու սցենարներ, Ադրբեջանի կողմից երկու գործողություններն էլ միանշանակ անընդունելի են Իրանի համար։ Թե Ադրբեջանի տարածքի տրամադրումը Իսրայելի համար տարբեր գործողություններ իրականացնել ընդդեմ Իրանի եւ թե ռազմական ագրեսիան Հայաստանի նկատմամբ, դա բնականաբար Իրանը շատ վատ է ընկալելու եւ միանշանակ շատ լուրջ ձևով արձագանքելու է, եւ սա է պատճառը, որ նախորոք իմ պատկերացմամբ նախորոք Փեզեշկյանը հստակ զգուշացնում է Իլհամ Ալիևին, թե որքանով այդ զգուշացումը ազդելու է Ադրբեջանի իշխանությունների վրա, դժվար է ասել, բայց սա շատ վատ ընդհանուր առմամբ ազդակ է մեզ համար, որ բանակցությունները Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև գնում են տապալման։ Բայց վերջակետես չեմ դնելու այստեղ, քանի որ հնարավոր են նոր բանակցություններ եւ հնարավոր են նոր պայմանավորվածություններ, եւ երբ որ անդրադառնանք արդեն միջազգային հարցերին, կասեմ, թե ինչի համար եմ ես այսպես կարծում։ Ու միանգամից առաջարկում եմ անցնել միջազգային հարցերի քննարկմանը, ուղղակի այստեղ սկսում ենք Ուկրաինայից, քանի որ ամենակարևոր եւ թարմ տեղեկությունը լուրը այն է, որ Դոնալդ Թրամփի եւ Վլադիմիր Պուտինի միջև կրկին հեռախոսազրույց է տեղի ունեցել, այն տևել է 1 ժամ 15 րոպե, խոսք չկա, որ երկուսն էլ չեն կարողացել կտրվել հեռախոսից, բայց մոտավորապես նույնն էր, քանի որ Թրամփը ասում է, որ շատ լավ քննարկում ենք ունեցել, բայց դա չի նշանակում, որ պատերազմը միանգամից կավարտվի, ու Թրամփը փաստացի խոստովանում է, որ այդ հեռախոսազրույցով ոչ մի հարց չի լուծվում եւ լավ հեռախոսազրույցերը, բայց ոչ այնպեսի, որ խաղաղություն հաստատվի Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև, բայց կարևորը այն է, որ այսօր Թրամփը զգուշացնում է, որ կարող է Պուտինը դիմել որոշակի գործողությունների եւ Պուտինը խոսել է դրա մասին Դոնալդ Թրամփի հետ անդրադարձ է եղել Ռուսաստանի ստրատեգիական ավիացիայի վրա Ուկրաինայի հարձակման վերաբերյալ եւ Պուտինը հստակ ասել է, որ իրենք պետք է պատասխան հարված հասցնեն Ուկրաինային։ Միջայլոց Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը եւս զգուշացնում է իր քաղաքացիներին շատ զգույշ լինել, քանի որ կարող է Կիևը հարձակման ենթարկվի Ռուսաստանի Դաշնության կողմից։ Բայց կարևորը այն է, նոր քննարկում ենք Իրանի հարցը, որ Դոնալդ Թրամփը քննարկել է Իրանի հարցը Վլադիմիր Պուտինի հետ եւ ընդհանուր մեկ հայտարարի են եկել, որ Իրանը չպետք է ունենա ատոմային զենք, Ռուսաստանի Դաշնությունը առաջարկել է իր միջնորդությունը, այսինքն Վլադիմիր Պուտինը առաջարկել է իր միջնորդությունը Իրանի հետ բանակցությունների գործի մեջ, այսինքն Իրանի հետ բանակցություններում։ Եվ սա շատ կարևոր է հենց Ռուսաստանի Դաշնության համար։ Վլադիմիր Պուտինը վաղուց ցանկանում էր դառնալ բանակցությունների մաս Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև, երևի Իրանը այդ կանել չի ցանկանա,
ես այդպես եմ համենայն դեպս պատկերացնում, բայց դա շատ կարևոր է Վլադիմիր Պուտինի համար, որպեսզի ցույց տա իր կարևորությունը Դոնալդ Թրամփի առջև եւ փորձի օգտակար լինել Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, որպեսզի կարողանա անխոչնդոտ շարունակել պատերազմը ընդդեմ Ուկրաինայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները չաջակցեն Ուկրաինային։ Այն ինչ արդեն ինչ որ չափով նաեւ տեղի է ունենում։ Տեսնենք Իրանը համաձայնվելու է թե չէ, որ Ռուսաստանի Դաշնությունը ներգրավվի, ասեմ որ չնայած որ Իրանի եւ Ռուսաստանի Դաշնության միջև հարաբերությունները խորանում են, բայց Իրանը շատ զգուշորեն է մոտենում Ռուսաստանի նախաձեռնություններին, ընդհանուր առմամբ մեծ կասկած կա Ռուսաստանի Դաշնության քաղաքականության նկատմամբ։ Ինչ վերաբերվում է Ուկրաինային, արդեն ասեցի, Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ լուրջ հետ քայլեր են իրականացնում։ Այսօր Պաշտպանության նախարար Ամերիկայի Միացյալ Նահանգների չի մասնակցելու Ռամշտայնի հավաքին, դա առաջին անգամ է։ Փորձում են լուրջ ձևով դիստանցավորվել, փորձում են անել ամեն ինչ, որպեսզի Ուկրաինան այլևս չստանա ամերիկյան օգնություն։ Եվ սա հիմա տեղի ունենում այն բանից հետո, երբ արդեն Ուկրաինայից ստացան հազվագյուտ մետաղների շուրջ ստորագրված այդ պայմանագիրը։ Համենայն դեպս այս պահի դրությամբ իրավիճակը այդպեսին է, ես միշտ ասել եմ, որ ինձ դժվար է վերլուծել Դոնալդ Թրամփի գործողությունները։ Մեկ տեսնում ես, որ պոզիտիվ ինչ որ տեղաշարժեր են նկատվում նրա դիրքորոշման մեջ Ուկրաինայի մասով, մեկ հետընթաց է նկատվում եւ չես կարող կոնկրետ հասկանալ, հա դժվար է հասկանալ Դոնալդ Թրամփի քաղաքականությունը, բայց հիմա արդեն կրկին այս նոր տենդենսով տեսնում ես, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները սկսել է լուրջ ձևով դիստանցավորվել, նույնիսկ Կոնգրեսի եւ Սենատի պատժամիջոցների հարցը փորձում է Թրամփը անպես անել, որպեսզի այդ պատժամիջոցները չընդունվեն եւ դա եւս հետաձգվի։ Եվ մեկ-մեկ նաեւ մտածում ես, միգուցե սա Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունն է եւ կապ չունի Դոնալդ Թրամփն է իշխանության, Բայդենն է, ուղղակի իրեն շատ հարմար էր, դրա համար Դոնալդ Թրամփին բերին իշխանության, բայց ինչ է նշանակում այս դիստանցավորումը Ուկրաինայից։ Ամեն ինչ այդքան վատ է Ուկրաինայի համար, թե ճիշտ հակառակը, քանի որ Ուկրաինան հասնում է հաջողությունների, տեսնում ենք ինչ հաջողությունների, եւ ռազմի դաշտում ուկրաինական հաջողությունները նրանով են պայմանավորված, որ Ռուսաստանի Դաշնությունը ընդհանրապես գյուղեր է կարողանում գրավել, մի քանի կիլոմետրեր է կարող առաջ շարժվել եւ ահռելի կորուստներ է ստանում ոչ միայն ռազմի դաշտում, այլ նաեւ ստրատեգիկ իրենց ինքնաթիռների մասով եւ ոչ միայն։ Եվ միգուցե Ամերիկայի Միացյալ Նահանգները հիմա ժամանակն են համարում, որպեսզի իրենք դիստանցավորվեն, որպեսզի Ռուսաստանի Դաշնության մոտ շատ լուրջ զայրույթներ չառաջանա, ցանկություն չառաջանա կամ ցանկություն ասենք, վախ ասենք, կամ ինչ որ նման դիպված պատասխանի ցանկություն չառաջանա Ռուսաստանի Դաշնության մոտ եւ սա չհանգեցնի ատոմային պատերազմին։ Այսինքն վարկած առաջին, որ Ուկրաինան պարտվում է եւ պատերազմը տեղափոխվում է Եվրոպայի դաշտ, Եվրոպայի տարածք, դրա համար Ամերիկայի Միացյալ Նահանգները սկսել են դիստանցավորվել, վարկած երկուս, որ Ռուսաստանի Դաշնությունը շուտով տնտեսական կոլապսի ենթարկվելու եւ չի կարողանալու շարունակել այս պատերազմը եւ որպեսզի ատոմային բախումից խուսափեն դրա համար Ամերիկայի Միացյալ Նահանգները այսպիսի քաղաքականություն վարում եւ վարկած 3 սա Դոնալդ Թրամփն է, կոնկրետ Դոնալդ Թրամփն է, ինչը եւ այդպես էլ երևում է, այսինքն բաց երևում է, որ այս ամենը իրականացնում է Դոնալդ Թրամփը։ Սա իր քաղաքականությունն է Ուկրաինայի մասով եւ նաեւ դա պայմանավորված է նրանով, որ նա չի սիրում նաեւ Զելենսկիին, ինչ այլոց հիմա նոր հրապարակումներ կան այդ մասին, որ Թրամփը չի սիրում Զելենսկիին, դրա համար այդպիսի քաղաքականություն է որդեգրել Ուկրաինայի նկատմամբ։ Այսինքն ամեն ինչ հնարավոր է սիրելի հայրենակիցներ, բայց ես կուզենայի այս վարկածները ձեզ հետ միասին քննարկել, քանի որ այդ 3 վարկածն էլ հնարավոր են։ Բայց մեզ համար սիրելի հայրենակիցներ, կարճաժամկետ կտրվածքով հիմա ամենակարևոր հարցը Իրանն է, թե ինչ տեղի կունենա Իրանի շուրջ։ Եթե ռազմական գործողություններ սկսվեն ընդդեմ Իրանի, եւ այս հերախոսազրույցը հեչ պատահական չէր Ալիևի եւ Փեզեշկյանի միջև, այստեղ կարող ենք ունենալ բավականին լուրջ սրացում, ինչ վերաբերվում է Ուկրաինայի մասով բազմիցս ասել եմ, թե ինչի է կարևոր, որպեսզի Ուկրաինան չպարտվի եւ ընդհանուր առմամբ
չկլանվի Ռուսաստանի Դաշնության կողմից, որովհետև դրանից հետո Ռուսաստանի Դաշնությունը անցնելու է Հարավային Կովկասին, ինչպես նաև Միջին Ասիայի երկրներին։ Հիմնականում էլ այսքանը, սիրելի հայրենակիցներ, այս պահի դրությամբ հիշեցնեմ կրկին լայքերի կարևորության համար, սիրելի հայրենակիցներ, անչափ շնորհակալ եմ բոլոր նրանց յուրաքանչյուր մեկին, ովքեր որ լայքում են մեր այս հաղորդումը, գրեք նաև ձեր կարծիքը մեկնաբանությունների մեջ, հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականության մասով, թե ինչ է իրականում նշանակում Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը, ինչպես նաև Իրանի մասով։ Կարող եք գրել նաև ձեր կարծիքը, թե ինչպես է հանգուցալուծվելու այս կոնֆլիկտի Գարեգին II եւ Հայաստանի իշխանությունների միջև։ Եվ ինչպես մենք պետք է դուրս գանք այս բարդ իրավիճակից, որպեսզի վերականգնվի եկեղեցու ամբավը։ Հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։